Բարև ձեզ, հարգելի հեռուստատող բարեկամներ, եթերում Սփյուռք հայրենիք հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Պողոս Առաքելյանն եմ։ Այսօրվա ուրեմն մեր հաղորդման ոճը մի փոքր տարբեր պետք է լինի, այն իմաստով, որ դուք հյուրին չեք տեսնելու սկզբից, ես պարզապես պետք է հյուրի կենսագրականի մասին խոսեմ, ներկայացնեմ հյուրին առանց նրան տեսնելու, և ուրեմն, երբ որ դուք արդեն հասկանաք, թե ով է իմ հյուրը, խնդրում եմ ուրեմն գրեք Facebook-յան էջում կամ այդ հեռախոսահամարը, որ ձեզ մոտ գրված է, SMS մեսիջով, թե ով է իմ հյուրը, ես ում մասին եմ խոսում արդյոք, այնուհետև ես ձեզ կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Ուրեմն իմ հյուրը եկել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ 1981 թվականին 19 տարեկան հասակում և եկել է ուրեմն Լիբանանից։ 1982 թվականին նա աշխատել է մի հեռուստաընկերությունում, որը այն ժամանակվա երևի թե առաջին հեռուստաընկերություններից եղել հայկական, կոչվել է Էրեբունի TV, և այդտեղ օգնել է լուսավորման և այլն նմանատիպ գործերի մեջ, հավաքել է լուրեր, աշխատել է ամեն կերպ այդ հեռուստաընկերության համար նյութ արծարծելու, հավաքելու և այլն, և առհասարակ օգնելու բոլոր տեսակ խնդիրներով, դուք արդեն կարող եք պատկերացնել, թե այդ ժամանակ առաջիններից լինել է հայկական հեռուստաընկերության, ինչպիսի բարդությունների առաջ են նրանք եղել կանգնած, այս երիտասարդը 20 տարեկան հասակում օգնել է այդ աշխատանքների մեջ։ 83 թվականին և կարելի ասել 82 թվականի վերջերից մեր համայնքում այստեղ նա մասնակցել է, ակտիվ մասնակցություն է բերել ցույցերին, այն ժամանակվա բողոքի ցույցերին, որոնք որ հիմնականում ապրիլի 24-ի հետ կապված բողոքի ցույցերն են եղել, և այդ ժամանակ ուրեմն այդ բողոքի ցույցերի մեջ կազմակերպչական բաժնում է նա հանդես եկել, որովհետև 3 ավանդական կուսակցությունները միասին են ուրեմն այս տեսակ բողոքի ցույցեր, ակցիաներ, այսպես ասած, ներկայացրել, և նա եղել է այդ կազմակերպչական խմբի մեջ 20 տարեկան հասակում։ Այնուհետև, իհարկե, այս բողոքի ցույցերը տարիներ շարունակ միշտ, ինչպես գիտեք, շարունակվել են, իրենց այդ բնույթ եղել է շարունակական մեր համայնքում, և իհարկե արդեն 88 թվականից հետո Սումգայիթյան դեպքերից հետո արդեն բողոքի ցույցերը նաև եղել Արցախի խնդիրների հետ կապված եւ այլն, եւ այս բոլորին ակտիվ իր մասնակցությունը բերել կազմակերպչական խմբի մեջ լինելով, ուրեմն այս երիտասարդը իմ այսօրվա հյուրը։ 86 թվականին նա ավարտել է Cal State Northridge համալսարանը film maker-ի, մեր ավելի մեծ ծանոթ բառը ռեժիսոր, որպես ավարտել է ուրեմն այդ մասնաճյուղը, և ուրեմն նա փաստորեն իր մասնագիտական տիտղոսը ձեռք է բերել հենց այն ոլորտում, որից որ կարելի ասել Ամերիկայում սկսել է Էրեբունի TV-ից, այսինքն սկսել է իր օգնելը և այլն իր հայրենանվեր աշխատանքները, և 1980-ական թվականների, 90-ականների կարելի ասել սկզբից նա սկսել է արդեն թողարկել երգեր, սկավառակներ եւ այլն եւ այլն, օրինակ դուդուկի հետ կապված թողարկումներ է ունեցել, եւ ընդհանրապես հայկական արմատներով, հայկական արմատների հետ կապ ունեցող ուրեմն բոլոր տեսակ ուրեմն երաժիշտների եւ երգիչների համար նա թողարկել է սկավառակներ, և 96 թվականին հիմնել է Garni Records հաստատությունը, որտեղ որ 60-ից ավելի նման ռիլիսներ, թողարկումներ են եղել 96 թվականից սկսած, նա փաստորեն կարողացել է 60-ից ավելի նման, և ձեզ երևի շատ հայտնի կլինի երգիչների անունները, եթե ես տամ, թե ովքեր են այդ երգիչները եղել, ում համար է այդ թողարկումները թողարկել, բայց եկեք դա թողնենք մի քիչ ավելի ուշ։ Եվ 2000 թվականին փաստորեն այս գործունեությունը, բայց պահելով հայկական արմատների հանդեպ ունեցած իր հավատարմությունը, 2000 թվականին Հոլիվուդ Բոլում առաջին հայկական ուրեմն World Music Series-ի մեջ առաջին անգամ հայկական ներկայացում բաժին, որ ամբողջ մի 30 րոպեն տրամադրվել է հայկական երգարվեստին, և դա արել է ինքը,
իմ այսօրվա հյուրը 2000 թվականին Hollywood Bowl-ի մեջ առաջին անգամ լինելով World Music Series-ի մեջ 30 րոպե տրամադրվել է մաքուր զտարյուն հայկական երաժշտությանը 2007 թվականին ուրեմն միակ հայկական կոնցերտը, որը կոչվել է Spirit of Armenia, 15,000-ից ավել հյուրեր օրգանիզա եղել, կազմակերպվել է LA Philharmonic-ի կողմից եւ պրոդյուսը արել, այսինքն այդ կազմակերպչական աշխատանքում իմ այսօրվա հյուրը։ Դա 2007 թվականին Los Angeles-ի Philharmonic-ի կողմից կազմակերպված եւ նրա կողմից իրականացված 15,000-ից ավել հյուրով դա եղել է միակ այդ ոճի մեջ հայկական ուրեմն կոնցերտը ներկայացումը 2009 թվականին նա թողարկել է մի գիրք, որը որ շատ կարևոր է, որը որ ուրեմն գրավել է բոլոր աշխարի մեջ հայերի ունեցած ներդրումները, պատենտավորված եւ այլն, բոլոր իրավունքներով եւ ամեն ինչով, այդ ամբողջը հավաքել է միտեղ եւ ներկայացրել է մի գիրք 2009 թվականին 2012 թվականին այդ գրքի ավելի մեծ տեսակը, այսինքն ավելի շատ ուրեմն տեղեկատվություններով եւ այն ավելի շատ ինֆորմացիայով եւ հավելյալ նորից մի հատ փաստորեն version երկրորդ մի հատ էլ տեսակով 2013 թվականին ուրեմն թողարկվել է նաեւ 800 էջանոց նման էլի գիրք, որ թե ինչեր են արել հայերը առհասարակ, առհասարակ հայերը ինչ են արել։ 2014 թվականի ապրիլի 24-ին կառուցել է մի ինտերնետային app, որի միջոցով, որ դա փաստորեն ճանապարհորդելու համար, եթե որևից է մեկը ճանապարհորդում եք աշխարհի վրա, որևից է միտեղ, կարող եք նրա ստեղծած այդ app-ի միջոցով գտնել հայը, այսինքն գիտեք, կարող է ըստ երևույթին լինի վիճակ, որ մարդը ճանապարհորդել է ինչ-որ մի երկիր, իրեն շատ մենակ, օտար, ինչ-որ վատ վիճակում է զգում, ինչ-որ anxiety եւ panic attack-ների մեջ, մի հատ հայ տեսնեի, մի հատ հայի ձայն լսեի եւ այլն, եւ ահա այս մարդու ստեղծած app-ի միջոցով, անկախ դրանից երկրագնդի վրա որտեղ է ինքը գտնվում, կարող է գտնի հայկական եկեղեցին, որտեղ է հայկական ռեստորանները, որտեղ են հայկական նշանակություն ունեցող որևէ ուրեմն տեղեր, վայրեր եւ այլն, կարողանա գտնի։ Ուրեմն սա 2015 թվականի ապրիլի 24-ին եւ 15 թվական ապրիլի 24 բառը ինչա նշանակում, նշանակում է, որ 100 ամյակին ցեղասպանության նա դա թողարկել է, այդ արդեն այդ app-ը պատրաստ է եղել եւ տրվել է ազգին որպես մեծ նվեր, որ ազգին կարողանա հավաքի միտեղ, եւ ես եմ սա ասում ձեզ, որ եթե 100 ամյակին այն օրվա 100 ամյակին, որտեղ որ թուրքը ուներ նպատակ, որ մի հատ հայ թողեր ընել թանգարանում մնացած, այսօր կա հայը աշխարի որևէ տեղ, որևէ տեղ հայը կա եւ հայկական նշանակություն ունեցող իմաստ գրող ուժ գոյություն այդտեղ, ներուժ կա, այդ բոլորը գրանցել միտեղ մի հարգիտակ եւ տալ ձեզ, դրանից ավելի լավ նվեր 100 ամյակին ես չէի կարող ինքս պատկերացնել։ Եվ 2015 թվականին նաեւ ներկայացվել, կառուցել, ստեղծել է ուրեմն այդ խումբը, որը որ գիտեք այդ սայլակը, որ հունվարի 1-ին Rose Float-ը, չէ, որպեսզի այդտեղ ներկայանան նաև հայերը, այսինքն հայկական Rose Float լինի, որ գիտեք դրանից շատ երևի աշխարհում ոչ մի բան չի դիտվում, հենց տարվա սկզբի առաջին օրը դրանից երևի մեծ դիտողականություն, չգիտեմ թե ինչը կարող ունենալ Super Bowl-ը կամ չգիտեմ ինչը, նույնիսկ դա այդքան չի ունենում դիտողականություն, ինչքան որ այդ Rose Float-ը, Rose Parade-ը ինչքան են նայում։ Փաստորեն այդ Rose Parade-ի ներկայությունը, այսինքն գիտեք, էլի նորից ամբողջ աշխարհը տեսնում է այն ազգին, որին վերածվում էին 1915 թվականին։ Եվ 2016 16 թվականին ստեղծել է, հիմնել է ուրեմն հայկական մշակույթի կենտրոն, շատ համեստ կենտրոն, որովհետև չի ունեցել այդ ֆոնդերը եւ ֆինանսները, որ կարող էին ունենալ այլ մարդիկ, ստեղծել է փոքր համեստ կենտրոն, որտեղ որ ներկայացրել է ուրեմն 45 երիտասարդ արվեստագետների, որոնք չունեին այդ միջոցները, այդ գումարները, այդ կապիտալը, որ կարողանային իրանք իրանց ցուցահանդեսները կազմեին կամ մեծ ցուցահանդեսները, նրանց, որտեղ նրանք նոր էին դեռ, չունեին այդ անունը, փորձառությունը, համբավը եւ այլն եւ այլն, նրանց չէին տան իրենց ցուցահանդեսները, այսինքն շանս չունեին այդ մարդիկ, բայց այդ 45 հոգին շանս ունեցան իմ այսօրվա հյուրի շնորհիվ։ Եվ ուրեմն 2019 թվականին իր այս բոլոր, եւ գիտեք ինչ, ես հատ շատ համառոտ ասացի, որովհետեւ իսկապես գործունեությունը շատ մեծ ծավալների է
սույն անձնավորության, որը այստեղ իմ կողքի նստած է, 2019 թվականին ամեն ինչ փակել է, ամեն ինչ փակել է։ Հիմա ես կուզեի, որ դուք գրեիք կամ SMS-ով տեղից այդ համարի վրա 38841 կամ ուղղակի Facebook-յան, հիմա ես կգնամ կստուգեմ Facebook-ի վրա, տեսնեմ թե արդյոք արդեն կամ մեզ մոտ գրված անունը գուշակում եք, արդյոք թե իմ հյուրը ով է, եւ ինչ եք ասում իմ հյուրի մասին, արդյոք գուշակել եք արդեն թե իմ հյուրը ով է։ Եթե կարողանաք գրեք այստեղ թե իմ հյուրը ով է, ես ուրեմն կներկայացնեմ իմ հյուրին, եթե որևէ մեկը գրի, ես ուզում եմ, որ գուշակեք։ Ես գիտեք, ներկայացրեցի համառոտ կերպով կենսագրություն, որը որ շատ-շատ մեծ է, բայց մենք մեկ ժամվա մեջ չենք կարող տեղավորվել մի մարդու գործունեության մեջ, որը որ այսքան ազգային բնույթի գործունեությունի կատարած։ Եվ ես խոսում եմ ազգային բնույթի, իսկապես ազգային բնույթի, այսին ազգին իր ամբողջ ժամանակացույցով պատկերացրած եւ ազգին ամբողջ իր ժամանակացույցով գնահատած անձնավորություն, որ այդ ազգի ժամանակացույցը ուզում է վավերագրի, որպիսի հաջորդ սերունդները դեռ 100 ամյակներ կամ 1000 ամյակներ ունենան իրեն ձեռքը մի բան ասելու մեր մասին, ոչ թե ենթադրելով կամ երբ որ մենք խոսենք մեր մասին, ասեն դուք պարզապես գլուխ եք գովում, դուք այդ մարդը չեք եւ չունեք այդ տվյալները եւ այլն եւ այլն։ Այստեղ ինձ մոտ գրվեց, թե ով է իմ հյուրը, եւ պարզապես գլուխ եք գովում։ Ահա, ինձ մոտ արդեն գրվեց, թե ով է իմ հյուրը։ Ես հիմա ուզում եմ խնդրեմ մեր եթերային օպերատորին, որպեսզի ցուցադրի իմ հյուրին, եւ մենք շարունակենք մեր զրույցը։ Ողջույն Ստեփան։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Իմ հյուրը Ստեփան Փարթամյանն է, բարեկամներ։ Ստեփան Փարթամյանը բացարձակ ներկայացնելու կարիք չուներ, որովհետեւ նա շատ ավելի է ներկայացվել, քան ես առհասարակ իմ կյանքում, եւ ես չեմ, որ նրան պետքա ներկայացնեմ այսօր։ Այսօր ամբողջ իր արած գործունեությունը անմահություն է, եւ ես ուզում եմ, որ պարզապես Ստեփան ոչ այսպեսի ընտրելու կներես, որ քեզ այդ վիճակի մեջ դրեցի, որտեղ դու երևի ստուդիայում երբեք այդքան չէիր նստել առանց խոսելու, չէ՞։ Ես պատկերացնում եմ, որ հիմա քո մոտ ոչ ոչ խելոք կեսած էի։ Շատ խելոք մնացիր եւ ես զարմացած եմ, որ այդքան կարողացար համբերել։ Ուրեմն ունեմ այդ ունը։ Ունես այդ ունակությունը։ Եվ ես պարզապես գիտեք ինչի դա արեցի, որովհետեւ ես չեմ կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ մարդիկ անում են աշխատանք եւ այդ աշխատանքը արժանի ձևով չի գնահատվում։ Իմ համար դա մարդկային տեսակի ամենամեծ թերությունն է, չգնահատելու արվեստը մարդկային։ Այդիա բնական է մեր ազգի համար եւ այլ ուրիշ ազգեր, ովքեր ավելի ըստրուգի հոգեբանության մեջ են։ Քանի եթե ցուն հբարդ լաս իբր ազգ, քո մեջ շիդակ կդարողին գբարձրացնես։ Վահան Թեքյանը շատ գեղեցիկ բանաստեղծություն ունի, բարձրացիր եւ բարձրացուր մինչեւ ուր։ Այո, այո։ Մենք ընդհանրապես, քանի որ մենք հարյուրավոր տարիներ ըստուգի հոգեբանության մեջ ապրած ենք, այդու համար եւ որ գնահատենք, որ մի հոգի մի լավ բան է գդարում, որ ինքը ուրիշ միսը չի գնար գդարել, ուստի նա փերապար պետք է նրան բարի չեցնենք։ Եվ շատ անգամներ ես արիթը գուտամ, որ մարդիկ ինձ ավելի վար ներգայացնեն իմ խոսքերով, իմ ծրագրի փույնույթով, քանի որ ես փորձ եմ գադարում, իմ ամեն ինչը որ գադարում եմ, ուսումնասիրությունը մեր ազգի մնացելակերպին։ Դե գիտեք, ես Ստեփան, նայ, տեսեք, մենք մի հատ կյանք ենք ապրում, անհայտ ինչ որ ժամկետով եղբայր։ Ամեն մարդ ուզում է իր հետ կթողնի այս երկրագնդի վրա, եւ դուք դա արել եք շատ փայլուն կերպով։ Այսինքն, գիտեք, յուրաքանչյուր մարդու մարմինը պետքա փշաքաղվի այն պահին, երբ որ ես ասում եմ այդ նախադասությունը, որ 100 ամյակ, 100 տարի առաջ մտածել էին, որ մեզ վերացնում են եւ վերջ։ 100 տարի անց մարդը ստեղծում է մի հատ app, կոչվում է Partham app, եւ այդ Partham app-ով աշխարի վրա որևէ հայ կարողա գնա եւ գտնի որևէ մեկ ուրիշ հայ։ Ուզեմ հիշեցնել, որ Partham-ը ոչ թե իմ եսասիրությունս է, իմ հասկանունի, այլ բարձրապես հայերենով Partham-ը հարուստությունս է։ Այո, իհարկե։ Մենք այսօր մենք հայերս չենք տեսած այդ հարուստությունը, որ մեզի ընձայված է աս վերջին 100 տարիներին, եւ հայ ասկի եգրակունտի դերը թարնալու, մեկ անգամ եւս դերը թարնալու, եթե մենք խոսում ենք պատմական զովից զով Հայաստան, եւ այդ ժամանակ քույթյուն չուներ Ամերիկան, քույթյուն չուներ հարավային Ամերիկան, ա քույթյուն էր միջին արևելքը եւ ավելի մերձավոր արևելքը, մենք այսօր եգրակունտի 4 կողմը տարածված ենք, եւ այդ 4 կողմը տարածվելով մենք դեր ենք դարձած բիլիոնավոր դոլարների արժեքությամբ անշարժ գույքեր կամ ուժեղ ներդրումներ այս տարբեր բերությունների մեջ։ Այո։ Եվ մենք այդ չենք օգտագործում ինը բաստ Հայաստան աշխարհին։ Մենք
դեր այդ վաճառականի հոգեպանություն ունենք։ 1 դոլարի արի, 1 դոլարի, 1.50 ծախեմ, 50 անեմ, հայեմ ուրախանամ, դուն երթամ ասեմ, որ ես 50 սենտ կամ ինչ որ ենե շահիդ ունեցա։ Եվ մնացած ենք, այսօր երկրակունտը բիլիոնավոր դոլարի արևդուր է գադարում, հայերը ցկտում են։ Այո։ Բայց դժբախտաբար չեն նկատել, որ գարելի է, որ մինչև Չինաստան հիմա մարդիկ կան անում են, մինչև Հարավային Ամերիկա, հայի միջոցով ամեն ինչ գա, եւ հայը ուժեղանա։ Դժբախտաբար ամեն ինչ ասենք բամուչուններ, որ եթե հայի միջոցով գադարես, դժբախտության արժե գտնվես, քանի որ իրար ու միս են գտնում։ Ադիգա փոխարինելու համար պետք է հպարտություն ներգայացնենք։ Մենք միշտ ցեղասպանության ցավն ենք ներդրում։ Դժվարի կարգավիճակով ենք ապրում։ Բայց անհատական կետնի վրա մարտը 1915-ին Ամերիկայի մեջ 50,000 դոլարի բնակարան մկնեց։ Մարտը 1960 թվականին Եգրակունտի այլ շրջանի մեջ անհատական իր հոյակապ արևդուրի կետրոնը փացավ։ Բայց եւ հավաքականի գուկա լալու իրավիճակի մեջ ենք։ Ես փորձում եմ այդ լալը փոխարինել ուրախությամբ, բայց դժվար է դեռ հայերուն, որ ինձ հասկնային, ուստի այդ ոճը, որ ես ընդգրկած եմ, որ ճշմարտությունը ասեմ հայ ժողովրդին, որ աշխարի վրա Երևան քաղաքից ավելի քեղեցիկ լիքը քաղաքներ կան։ Բայց ես հունիսին հաստատվում եմ Երևան, եւ չեմ հաստատվում Պորտո քաղաքը, Պորտուգալի, որ ամենասիրած քաղաքներիցս մեկն է իր քեղեցկությամբ։ Չեմ հաստատվում այլ ուրիշ շրջանների մեջ, քանի երկրակունտի 25 երկիրներ վավերագրած եմ, բայց հաստատվում եմ, բայց գույրորեն չեմ գնարսել աշխարհն անցի Երևանի նման սիրուն քաղաք չի գա։ Երևանից 1000 անգամ ավելի սիրուն քաղաքներ գա։ Ուրեմն իրաբաշտ պետք է լինի։ Եվ ադիգա է, որ մարդիկ կճանաչան իմ վրա։ Թուն հայերուն չես։ Հա, բայց պետքա մարդիկ սկսեն էությունները հասկանալ։ Այսինքն որ երկում են ամբողջ ազգը ելնում པարումը աշխարը մերնա, մերնա, աշխարը մերնա։ Գիտեք, այդ բարի մեջ պիտի մարդիկ մեկ-մեկ հասկանան, որ 450,000 քառակուսի կիլոմետր սեփական հայրենիքից մնացել է 29,000 Հայաստան, 12,000 Ղարաբաղ, Արցախ, Արցախ։ Ինչի մասին է խոսքը աշխարը մերնա, մերնա, խմեք, հելեք, բարեք աշխարը մերնա, մերնա։ Այսինքն գիտեք, հենց ճիշտ ես ասում, հենց այդ դրա մասին է խոսքը։ Գլենդելի մեջ աշխարը մերնա բորում ենք, բայց օրինակի համար Գլենդելեն 15 վարիգան Անտին Երթաս Մոնրովիա, չեմ ասում Փասադինա, քանի Փասադինան ամերնա։ Այո։ Բայց եթե որ Մոնրովիա հասնես, Մոնրովիան մերը չէ։ Իսկ Վերչաուչան ասում եմ մարտիկը երկու հատ Forest Long-ա։ Մեկը ադ գլենդելի մեջ, մեկը Մայրուղին վրան։ Եվ ինչպես կնա աշխարհը մերն հասկացողությունը։ Հենց տկարությունը այդ մեծամտությունից է գալիս եւ անիմաստ արտահայտությունից, էությունների ճանաչողության բացակայությունից է գալիս։ Բայց որ մենք վերադառնանք, պետքա ինչի համար են գնում գովազդի Ջորջ Վաշինգտոնի #ծերտրամով #ծերտրամով մենք պետք է վերցնենք հիմա գովազդային դաթար բարեկամներ, որից հետո կվերադառնանք եւ այս նյութը շարունակելու ենք, մի հատ կարեւոր նյութից ենք սկսելու շատ, այժմ կվերցնենք գովազդային դաթար։ Car City-ն գործածված ավտոմեքենաների մասնագիտացված վաճառակենտրոն է, որի փորձառու և վստահելի աշխատակազմը կօգնի արագ կողնորոշվել ձեր ապրելակերպի և բյուջեին հարմար ավտոմեքենայի ընտրության հարցում։ Անմրցելի արժեքներ և ֆինանսավորման մատչելի տարբերակներ, անգամ կրեդիտի բացակայության դեպքում։ Համեցեք Car City և գտեք ձեր երազանքի ավտոմեքենան։ As the price of healthcare services is skyrocketing, many people feel that quality healthcare is simply unattainable. Why is healthcare so expensive? Well, a simple answer to this question is that the prices of healthcare services are usually not known. Prices are not disclosed until after you get your medical bill. You probably wouldn't pay for a $500 EKG if you knew the price ahead of time. Well, at Urgent 9, we're breaking all the rules. We're showing you all of our prices and so that you can make the best decision about where to get your healthcare. Urgent 9 is the future of healthcare. Բոլորին հայտնի Bloodspec-ի հրուշակեղենի խանութը ամեն օր սիրով սպասարկում է իր հաճախորդներին. Թարմացի տեսակներ, լամաջո, չիբուրեկի, կարկանդակներ, պոնչիկ, պերաշկի, տարբեր տեսակի խմորեղեններ, յուրահատուկ դիզայնով պատրաստված բազմատեսակ տորթեր, որոնց անկրկնելի համը կզարմացնի բոլորին։ Տորթերը կարող եք պատվիրել ցանկացած առիթի համար։ Vlad's Bakery համեղուտելիքներ մաչելի գներով։ Ժողովուրդ ջան, Չանկուն եմ, Չանկուն, Melody Maker Shake Hotel-ում։ Admit, admit, esco, մոտարի, մոտարի այդ տղա։ Ապրես, բեջ,
Այդպես որ քերին խոստացել էր երկրորդ ճամփորդությունը դեպի Քանկուն։ Դեսե քերին ու մերինը բերում Քանկուն։ Վահե Բերբերյանի զանգեցի, ասես no problem, հոգից գալիս եմ քերի ջան։ Հետո Քրիստինե Պեպելյան ասավ քերի դու մենակ օրն ասա։ Մեր Արամեն ասես թռնում եմ գալիս եմ քերի ջան, մի մտածի։ Հետո մեր DJ Sami Flash-ին զանգամ ասավ ընդ իմ ամենից կպատրաստեմ որ կամ Քանկուն։ Միրան Տարուկյանին զանգամ ասավ քերի ջան, հաստեն տեքստարա։ Ու մի բան ասեմ չեք ավայտա։ Վարդան Պետրոսյանը զանգավ, ասաց Ես եմ գալիս քերի ջան։ Ուխ, ուրեմն հուլիսի վերջին ես վերջի հետ բոլորս գալիս ենք դեպի Քանկուն, ուտելու ենք, խմելու ենք, պարելու ենք, ցիտաղալու ենք, քեմ են գանելու։ This is for you, Uncle Rafael. Oh, thank you. Քթի օղի չի, ամա չադաբովա։ Քրիշ դիաբիսատանից դուրս չեմ գալիս ու ոչ մեկի հետ չեմ ուզում շփվել։ Մարդենս խոմծես։ Հակառակը շատ լավ, տան այբաքս եմ դրել 250-ից ավել հայկական եւ ռուսական ալիքներ, 1000-ից ավել ֆիլմեր ու քեչափ։ Թորնա։ Թորնա։ Ահա, հասկացա, նորից ոչ ինչ չեք եկել։ Քնելու այդ խնդիրներ ունեմ։ Գիշերները քնում եմ։ Ինձ ինչ չես ուզում։ Դա դեղ տվեք, որ չքնեմ։ 24 ժամ այբաքս նայեմ։ Այբաքս, քշվելու աստիճանի ժամանակ։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Բարեկամներ, վերադարձանք նորից, իմ հյուրն է Ստեփան Փարթամյանը։ Ես ուզում եմ հիմա անցնել մյուս 100-ամյակի նվերին, կարևոր, որը Jenna Live-ն է։ Այո։ Այսինքն, գիտեք, ես հիմա մինչև Jenna Live-ին անցնել, օրինակ ասեմ, ես ցեղասպանության փրկված մի երեխայի 3 տարեկան որբուկի թորն եմ, Ավետիս Մինասյանի թորն եմ։ Եվ ես ինձ միշտ զգացել եմ որպես հաղթած մարդ, որտեղ մտածել եմ այդ իմ պապին, որ 3 տարեկանում Թուրքիայում փողոցներում մնալով յոզղաթում եւ հետո գնացել հաստատվելա Դամասկոսում, Սիրիայում եւ այլն եւ այնտեղ ընտանիքա կազմել։ Ինչքան ուժեղ մարդ է սա եղել էս մարդը, որ մենակը դարձել է ընտանիքի տեր եւ ստեղծել է ընտանիք եւ այլն, եւ ես ինձ միշտ պատկերացրել եմ, որ ուրեմն իմ համար, որ ես այդ ворփությունը չեմ տեսել, որ ծնողներս իմ գողքին են եւ այլն, ուրեմն ես շատ ավելի մեծ բաների պետք է հասնեմ։ Իմ պապին մենակ, մենակ 5 հատ երեխայա մեծացրել, լավ արեստավորա դարձել, հարգվել եւ այլն։ Եվ ես քո արածը ամբողջ ազգին հպարտություն տալու համար, այդ ուժը տալու համար, որ գիտեք ինչ, մենք ոչ թե պետքա մուրալու կարգավիճակով գնանք, այլ մենք պետքա հաղթողի կարգավիճակով, այսինքն ասենք, էս էիք ուզում էիք մեզ կործանեք, չկարացակ, վերջ։ Ճշմարտությունն այն է, որ ցեղասպանությունը դարձած է մեր քոյության փաստը, այսինքն հիմա ապրիլ ամիսն ենք, արդեն բայեկար բայեկարը պիտի բորան ապրիլ 25-ին արդեն ամեն մարդ պիտի իր նոր դունը կնե, նոր ինքնաշարժը արնե, նոր հաստատությունը փանա եւ մորցեւի մինչեւ հաջորդ։ Բայց ինչ ենք կադարում իսկապես։ Ուզում ենք, որ ամբողջ աշխարհը ճանաչի հայկական ցեղասպանությունը, բայց օգուտը ինչ է։ Իրական ճուր երկիր, որ ճանաչում է ցեղասպանությունը, բարձրավես մեր վրա կխնդան։ Իմ մոդելումը ասանիկա, որ ցեղաբրումը, ցեղի ապրելու իրավունքը այսօր շատ ավելի հզոր է եւ մարդիկ երբեք գործընծած ջագադի հետ կապ չեն ուզել, հաղթող ջագադի հետ կապ չեն։ Եթե մենք աշխարհին ներգրավենք, որ մենք հաղթեցինք, այսօր եթե դոկտոր Ջան Նաջարյանը Մինեսոտայեն կարողացած է երկրակունտի 7.5 բիլիոն բնակչության նվիրե մարդու օրգանների փոխանցման կարողությունը, եւ որ Էմիկ Ավակյանը այսօր հաշմանդամներու ինչ որ օգտակարձում են երկրակունտի վրա, ինքն է ստեղծագործողը, եւ որ Ասադուր Սարաֆյանը դված է այդ 300-ը ավելի ներդրումներ, որ 7.5 բիլիոն հոգի օգտագործե, ոչ թե մենք հայերս օգտագործում ենք կամ արաբները կամ ամբ, մենք աշխարհին պետք է կամ Ռեյ Դամադյանը, որ ստեղծել է MRI-ի մեքենան ամբողջ աշխարհում, 60 հազարավոր մարդիկ կան, որ ես դարիներով ուսումնասիրություններ կգադարեմ։ Ուրեմն ես կուզեի, որ Լոս Անջելեսի մեջ փանայա դեսագի գետրոմը, բայց փորձեցի, ծախսերը շատ էր, չգրծա թիմանալ եւ չհաջողեցավ։ Ուրեմն միջինստիմ եւ լամսե, որ չհաջողեցավ։ Հունիսին կհաստատվի Երևան,
Քալդարի ապրիլ 24-ին 2020-ին ցեղաբրումի գետոնը կբացվի, որտեղ աշխարհի բոլոր մարդիկ կգնան քալ, եւ մանավանդ Հայաստանի երեխաները կգնան մնալ եւ դեսնել փաստերով։ Քանի որ այսօր Հայաստանի մեջ ներգայացնում են բաներ, բայց շատ սխալ դեղեցություններ ունին, եւ հայը դժբախտաբար, եթե գիտեմ, որ ուրիշ մեկը գիտե, երբեք չեմ մոդենար իրենսը, որ ցուն ասիկա գիտես, մեզ էս է շիրակ եկամ սխալի։ Այսօր նույնիսկ pedagogam բյուջեին պատրաստված անցյալ կառավարությունը բաջջատված դեսահոլովակներ կան, մեջը լիքը սխալ կա։ Բայց գադարում են եւ հբարձանում են քանի հսկացումներով։ Ուրեմն ցեղաբրումի գետրոնը Երևանի մեջ մի բզդիկ դեմը դիտելա, որ ինչպես որ ես միշտ ասում եմ, #ցեղտրամոբիլն է ամեն ինչը։ Իմ քիրքերս կվաճարեմ այստեղ։ Իմ քանի որ աշխարհի վրա մարդիկ 11 ամիս աշխատին, 1 ամիս արձակուրդի գերտան, ես Երևանին 1 ամիս պիտի գամ Լոս Անջելես, քինի պարադոնը դիտնեմ, եւ տրամահավաքը դիտնեմ, հետո երթամ 11 ամիս Երևանի մեջ արձակուրդ անցկացնեմ։ Բայց հիմնականը այդ գետոնի բացումն է, 2 կամ 3 անհատներու ամսական վճարել եւ դասատներու, որ իմ գադարած 2000 թվականից գադարած ուսումնասիրությունները, որ չեմ գնար գոր հասցնել, քանի առօրյաս պետք է ապահովեմ։ Երբ նորից արձակուրդ չես գնալու, Ստեփան ջան, մարդիկ պետքա հասկանան, եղբայր, պետքա հասկանան, հասկանան, որ Ամերիկայում, երբ որ դու տուն ես վարձում, ի վերջո պետք է ապրես, չէ՞։ Եթե նորից ծեր դրամով, թող լինի բարեգործական ինչ որ հիմնադրամ ունես դու եւ դրա միջոցով եւ այլն գումար ավակում։ Բայց դու այդ տանը պետք է վճարես 2000 դոլարից ավել վարձ։ Այստեղ ապրելու պայմանները շատ ավելի թանկ են։ Այսինքն դու այդ գումարը չպետքա ամենաարդյունավետ կերպով ծախսես, բայց դու Հայաստանում ապրելով 200 դոլար տան վարձ տալով, օրինակի համար եմ ասում, եւ ավելի էժան միջոցներով ապրելով, դու կկարողանաս այդ գումարները նույն ստացած, ինչ որ ստացել ես Արմինեն արծից, կկարողանաս ծախսել դա ավելի արդյունավետ կերպով եւ ժամանակդ էլ կների։ Այո, նայեցեք, 2000 2000 թվական 2015, մոտ 20 տարի կանցնի գոր, որ այս ասկահապարը դված եմ, ոչ մեկ հայկական գազմագերություն չի ուզում օժանդակել, թեկուզ որ իրենց քոյության համար եմ գադարում, ինչ որ գադարում եմ։ Ավասիկ Հայաստանի են Եվրոպա անցնելը 2 ժամ է, բայց ես անցյալ տարի Լոս Անջելեսը թողեցի 3 շաբաթով, պետք է Լոս Անջելեսի ծախսերս ապահովեի, եւ այդ 3 շաբաթով ծախսերը ապահովեի, որ Եվրոպայի արևելյան Եվրոպա 8 երկիր միտ վավերակրեի, միանտի 4-ը գրծա եւ մնաց, քանի Թրամպը չի մնաց կովս, ուրեմն Հայաստան քացի 1 շաբաթ հոտ մնացի 7 եկա։ Հիմա Հայաստան փոխադրվելով ես իրականչուր շաբաթա վերջ ուրփադոր գնամ ելել Երևանից երթալ ամիջական Եվրոպա կամ միջին արևելք, ուրփած շաբաթ կիրագի իմ վավերակրական կորձերս կդարել, 7 վերատաներ եւ 500 դոլար ծախսել։ Այո, այդ փոլորին։ Ուրեմն մենք այսօր հետաքրքրված ենք մեր գործընթացով, այսինքն արևմտյան Հայաստանի մեծ հորս դունն էր այստեղ, կամ ամենեն կարևորը եկեղեցին էր, որ հիմա քան թված է։ Նույն իրավիճակը աշխարհի 4 կողմը ունինք, բայց գենթանի իրավիճակով այսօր Ամերիկայի մեջ կամ երկրակունտի 4 կողմը եկեղեցիներու բիլիոնավոր դոլարի եկեղեցներ քոյություն ունին, ցեղասպանության ամիջապես 7 բիլիոնավոր դոլարներու հայգետրոններ քոյություն ունին երկրակունտի վրա, եւ մենք հպարտություն չունենք նրանցով, քանի որ միշտ աս քաղաքը գա օրը չէ, օրը յետ Հայաստան պիտի վերադառնանք, բայց ադիգա այրացրի մի խիտերանքի խոսքերն է։ Ես ուզում եմ, որ իմ հիմա 56 տարեկան եմ, 20 տարեկանից Ամերիկայում եմ, դա 19 տարեկանից 20-ը չէ, ահա ասիկ 39 տարիներ կանցնի, գվերադառնամ այդ հողը, որ գոչվի Հայաստան այսօր, քան ինձ համար կարևոր չէ Ուրֆան եւ Մարաշը, ուր իմ ծնողները եկած են, մենք երբեք մի դիչի վերադառնանք այդտեղ, բացի եթե զենքի ուժով պատերազմ ունենանք եւ հաղթենք, քանի որ այդ հողը միայն թե զենքի ուժով կվնասի։ Այո, ուրեմն եթե այդ կարողությունը չունենք, քանի որ մենք հբարձ ենք Երևանի 2800 ամյակով, արփանյակների մեջը երակույն տրոշակը գծածանի եւ Երևան քաղաքի տրոշակը եւ գուրախանանք, բայց քանի որ ես կենցաղային քննադատեմ, ասում եմ Սերի ժողովուրդ, այդ օրը, որ ցուկ ադիգա հբարձությամբ ուրախացաք, նույն օրը ադրբեջանցին իր երրորդ արփանյակը դիեզերքի մեջ զդեղեց, որ մտիկն է, որ ինչ է գայանում Արցախի մեջ։ Ուրեմն ինքնապերապար մարդիկ ասում են Ստեփանը հագա հայկական կարոշություն է գադարում, քանի որ ամենը գիտեմ, որ իրենց դգարությունն անիգա է, որ սկացումներով երակույն տրոշակը ծածանի, ուրախանան, կամ Արարատի քակաթին վրան երակույն տրոշակը ծածանեցինք, հենց որ բարի չար,
Վան քաղաքի, քանի որ դու մենք եւթան, չէ՞, Վան քաղաքի մեջ է գնում։ Նա Սիրակին Թրոշակը զազանել։ Արքիրվազ է Թուրքիո մեջ։ Օրենք անեցին, որ նույնիս Արարատի վրա չես կմնարնել այդ մեկը։ Ուրեմն մենք սկացումներով վրա հիմնված ազգ ենք եւ հենց այս նույն դաղավարի մեջ հրան դինքի վերջին հարցազրույցը եղավ։ Ես էի հաղորդավարը, իմ ծրակից Փարի Լուիսի ծրակի մեջը։ Շատ գեղեցիկ բան ասավ։ Մինչև այն ամենը, որ մենք pedagogություն ճունինք, սկացումներով առաջ կերթանք։ Բայց այդ օրվանը, որ 1991 թվականին մենք pedagogություն ունեցանք, մենք պետք է դրամփանությունով առաջ կերթանք։ Դժբախտաբար այսօր հայը գլանդելի մեջ են մինչև Երևան, որ զանգահարում են ինձ եւ հայոյում են, մարդիկ ասում են, ամենը ցուն հայ կարողություն ես կատարում։ Ամենն հասկացումներ ու վրայ են։ Հենց որ դրամապանությամբ իրենց բացադրեմ, թե ինչու եմ այդպես ասում, վարգյամ իրենք ափսոս, ասենք շշմուրդած իրավիճակի մեջ ասում են, հա, բայց ասած ծևը շատ անգիրտ է։ Ասում եմ, եղբայր, եթե գրթված ծևով ցեզի ասեմ, կշարունակեք ձեր հասկացումներով, որ աշխարհի ամենալավ ազգը մենք ենք։ Ասում եմ, ինչու Ասադուր Սարրաֆյանի ուղեղը իրավունք ունես ցնասես, որ ցնա խելացի ես, քանի որ նա խելացի էր։ Այդ մարդը անհատական քետնի վրա գդարած է, անուս անգիրտ մեկ է եղած, որբ եղած է, ասես գրթություն չի ստացած, բայց այսօր երկրակունտի 7.5 միլիոնին դրամատրած է անանք բանը, որ ամեն մարդ ամեն օր օգտագործում է։ Թունքեզի հբարձ է ասում, որ ինքը խելացի էր։ Բայց միսկոմեն իսկապես անուշաթիր ազգ ենք եւ չենք կարողացած մինչեւ այսօր երկրակունտի դերը թողնել։ Թարցիալ դերը տանալ։ Մենք երկրակունտի դերն էինք։ Բայց այսօր մենք երկրակունտի ստրուկ ժողովուրդ ենք։ Մարդիկ պիտի շղանանան ասասածներից վրան, բայց սովորական է 24 տարի անում եմ թողնորի չառնագեն շղանանան։ Դե գիտես, եթե համարյա թե 400,000 քառակուսի կիլոմետր ես կորցրել այդ աշխարակալությունից հետո, օրինակ Տիգրան Մեծը վերջի աշխարակալությունն ա եղել, ընդունենք, և 85 տարի անց քրիստոնեության ճանաչումից հետո, Քրիստոսի գալուց հետո, մենք այսօր ունենք այդքան փոքր տարածք, եթե այդքան բան կորցրել ես, ուրեմն կորստյան զգացողության եւ ինչ որ մի վիճակում տես, չես կարող ասել, որ դու փառահեղ վիճակում ես այսօր։ Թեև քո մտային կարողությունները, եթե դու կարողանաս զետեղել միտեղ եւ ճիշտ ձեւի օգտագործել, ոչ թե թշնամանքի վերածել քո մտային կարողությունները, այլ դիմացինիդ լսելու եւ ընկալելու, հասկանալու ունակություն ունենաս, ուրեմն երևի թե ունես նորից ճանապարհը աշխարակալության ուղին բռնելու նորից։ Ես միշտ ասում եմ, որ ուրիշները ասկասեր են, իսկ հայը եսասեր են։ Ես օրինակ պիտամ հիմա եւ մարդիկ կունան չղայնան ադով վրա։ Ահա Վասիկ Գլենդել քաղաք 100,000 հայեր ապրում են, քաղաքախորհրդի 4 անդամները հայեր են, 5-րդը հայ չէ։ Եսասերությունից ադ ուրիշ բան չես տեսած։ Ինչ է քաղաքախորհրդի նպաստը հայ ժողովրդի։ Ապրիլի 24-ին Գրանդելի Ալեքսիատի մեջը մեծ ծեռնարկ են գդարում, բայց նպաստը ինչ է ընդհանուրին։ Իսկ մենք հայրս, քանի որ ստրուգի հոգեբանություն ունենք, ամոթ է եւ միշտ աս հարց է գա, ամերիկացիները ինչ պիտի ցեն մեզի։ Եղբայր, մենք ենք ամերիկացիները։ Վաղը 25 տարի հետո, երբ Գրանդելի քաղաքի բնակիչները ոչ հայկական մեծամասնությունն ըլլան, ավտեն ավելի գործունեություն է, բայց այսօր քանի մեծամասնությունն ես, ցուն ինչ ուզես կնաս գդարը, երբ որ ցուն քեզի ամերիկացի ես համարում։ Նույն իմ քիրքերի բիդակները, որ նայցնե վրան, ամերիկայի տրոշակն է։ Մարդիկ ասում են, ինչու երակին տրոշակը չի ասի, կա ամերիկյան տրոշակն է։ Շատ լավ գիշեմ 2009 թվականին, երբ որ առաջին քիրքս հանեցի, ասեցի հայկական տրոշակը աղբի համար է։ Եվ մարդիկ չղայնացան, հայոյեցին ինձ։ Եվ ամերիկյան տրոշակը դրածեմ, բայց վրան անուղագի օրը գարմիր գաբիթ նանչակուին գար։ Եվ հետո բացածրեցի, որ ես աս քիրքերեն հայրուրավոր օրինակներ pedagogam մարդկանց նվիրած եմ, ովքեր ադում են մեզի, ովքեր սիրում են։ Ո՞ւ է մեկ ժամանակ այս քիրքը այդ pedagogam պաշտոնյան աղբի մեջ չի տապեր, քանի որ ամերիկայի տրոշակը գա։ Բայց եթե որ երակույն տրոշակը վրան ըլլար, վարգենական չի սիրողը աղբի մեջ մի տապեր։ Ո՞ւր ենք մենք հայրս ելենք այդ մարդուն ասենք, որ ինչ իրավունքով ունի դա աղբի մեջ տապեցիր։ Դրա համանական բաներ հայ ժողովրդի համար քիչ մի շատ անհասանելի է։ Ոստի ադուր համար, եթե որ մարդիկ ասում են սենսացիոն է անում, մակուր հայրենի փորձը։ Սենսացիոն է անում։ Չէ, ես չեմ անում։ Ես 24 տարի է ծրագիր ունիմ, խոսում եմ, օրը հետաքրքրված չեմ, որ իմ ծրագիրը ամեն հայերը դիտում են։ Հետաքրքրված չեմ նրանով։ Ես կելեմ կբացադրեմ, եւ բավականին երդասարտություն կա, որ աչքերնին բացին իմ ծրագիրի պատճառով։
եւ այսօր ավելի լավ իրավիճակի մեջ են։ Հենց նոր անցյալ շաբաթ եւ որ ինքնաշարժի մաքուր հայերենով գազնիելեցնում բենզինը մաք ֆրանսերենով, հա, մի երդասարտուի մոդեցավ եւ ասավ, բարոն Պարտամյան, շնորհակալություն, որ իմ աչքս բացիք։ Ես շատ հարցեր գար, որ ինձի համար իմ հոգեգանիս մեջը շատ դարօրինակ դեղ ունեին եւ վստահ չէի շիրագել կամ սխալ էր։ Ասեց, քո ծրակիները դիտելով անդրադարձա, որ ճշմարիտ պետք է լամ ինձինքիս, ինձինքս պետք է հարգեմ եւ ատկի դու ինչ անեմն է, իմ քիտնալիքս է։ Բայց մենք կարիս ենք ասում ենք, որ ադատներ կան, որ պետք է ոչ թե սովորություններ, այլ ադատներ, քանի որ մենք թուրքի ժառանգորդ ունենք, արաբերենով այլ ադա բառը օգտագործած ենք եւ հիմարի նման 21-րդ տարուն, որ երկրակունթի ամենազարգացած օրն է այսօր, քանի որ 22-րդ տարը դեռ չենք մտած, դեռ 100 տարի ունինք, ուզում ենք, որ 14-րդ տարու սովորությունները բերենք եւ մեր այսօրվա 8 տարեկան երդասարտին, որ ոյմեք ուղիղ եթերի միջոցով, ինտերնետի միջոցով դարբի քիդելիկների բաշարգը նա ունենալ։ Մեր ծնողները մինչև չափահաս չէին, քիդելիկների բաշար չունեին։ Պետք է կարճ գովազդ նորից վերցնենք, ժողովուրդ կներեք, պետք է նորից գնանք գովազդային դաթարի, կվերադառնանք, կշարունակենք մեր անչափ հետաքրքիր զրույցը։ Սիրով ձեզ տեղեկացնում ենք, որ այս ամառ հուլիսի 28-ից օգոստոսի 3-ը SFH Travel-ը ձեզ ներկայացնում է 7-օրյա հանգստի եւ ժամանցի փաթեթ դեպի Կանկուն All Inclusive Melody Maker հյուրանոցում։ Իհարկե Հայաստանից եւ Միացյալ Նահանգներից ժամանած ամենասպասված եւ յուրօրինակ արտիստների մասնակցությամբ։ Նշենք նաեւ, որ այս 7 օրերի ընթացքում դուք հնարավորություն կունենաք ձեր ընտանիքի հետ միասին վայելել հանգիստը եւ իհարկե մասնակցել այն բոլոր միջոցառումներին, որոնք որ նախատեսված են հենց ձեզ համար։ Փաթեթն իր մեջ ներառում է Melody Maker շքեղ հյուրանոց ամբողջական արժեքը, ուղիղ չվերթ դեպի Կանկուն, օթանավականի տեղափոխումը դեպի հյուրանոց, վերադարձը, ինչպես նաև այն բոլոր համեղ սնունդներն ու խմիչքները, որոնք պատրաստված են ձեզ համար։ Փաթեթն իհարկե իր մեջ նաև ներառում է համերգային ծրագրեր, կոմեդի շոուներ, փուլ պարտիներ, պոկերի խաղարկություն եւ իհարկե այլ հաճելի անակնկալներ։ Առաջին գիշերը դուք հնարավորություն կունենաք բաց երկնքի տակ դիտելու 3 շաբաթ Երևանում ֆիլմը, որից հետո կմասնակցեք հետաքրքիր քննարկմանը գլխավոր դերասանների մասնակցությամբ։ Խոսքն իհարկե Հրանտ Թոխատյանի, Վայկ Փիրհամզեի եւ Վահե Բերբերյանի մասին է։ Երկրորդ գիշերը Լողավազանի մոտ տեղի կունենա White Night Party-ն, որի ընթացքում DJ Sammy Flash-ը եւ Միհրան Ծառուկյանը հանդես կգան համերգային ծրագրով, որի ընթացքում ձեր հիանալի դրամատրությունը ապահովված է։ Երրորդ օրն Արավոտյան ձեզ սպասվում է հատուկ ձեզ համար նախատեսված պոկերի մրցաշար, որին կարող են մասնակցել բոլորը։ Իսկ հաղթողին սպասվում է հետաքրքիր անակնկալ՝ երկու հոգու համար նախատեսված փաթեթ դեպի Պորտա Վայարտա, որտեղ կկարողանաք անցկասնել ձեր Thanksgiving-յան տոները։ Իսկ արդեն երեկոյան Վահե Բերբերյանը ձեզ կներկայացնի իր կոմեդի շոուն եւ կպարգևի հիանալի եւ ուրախ դրամատրություն։ Իսկ հաջորդ օրը Քրիստինե Պեպելյանը ձեզ կմատուցի հիանալի եւ անմոռանալի դրամատրություն իր համերգային ծրագրով։ Հինգերորդ օրը կեսօրին տեղի կունենա Full Party կրկին DJ Sammy Flash-ի մասնակցությամբ, իսկ արդեն երեկոյան Վարդան Պետրոսյանը ձեզ կպարգևի անմոռանալի պահեր իր յուրօրինակ stand-up show-ով։ Իսկ արդեն 6-րդ գիշերը անկրկնելի Արամեն կշիկացնի երեկոյնի հիթային երգերով եւ իհարկե կջերմացնի ձեր սրտերը։ Եվ այս ամենը 7 անմոռանալի եւ հիանալի օրերի ընթացքում, այնպես որ հրավիրում ենք Միացյալ Նահանգների, Կանադայի եւ առհասարակ ամբողջ աշխարհի հայրին մասնակցելու այս համահայկական գեղեցիկ միջոցառմանը եւ իհարկե տոնելու մեր մշակույթը եւ անցկացնելու հիանալի ժամանակ եւ արցակուրտ մեր ընկերների եւ ընտանիքի անդամների հետ։ Այնպես որ շտապեք, զանգահարեք հենց այսօր, որպեսզի ամրագրեք ձեր տոմսերը։ The Stitch California Fusion Restaurant and Cafe. Նոր մեծ եւ ապահով ավտոկայանատեղի։ Հաճելի միջավայր ձեր ժամանցի եւ առիթների համար։ Բացօթյա պարիո կենթանի երաշխության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոհարարների հատընտիր նմուշները։ Բարձրորակ սպասարկումը։ Հատուկ լանչ $15 նոր առաջարկությունը։ thestage.com կայքից ծանոթացեք միջոցառումներին եւ համերգային ծրագրերին։ The Stitch Fusion Restaurant. Սպասարկում առանց ժամանակի սահմանափակման։ Բարեկամներ, վերադարձանք նորից ուղիղ եթեր, Սփյուռք հայրենիք հաղորդաշարն է եթերում, իմ հյուրն է Ստեփան Փարթամյանը, մենք ունում ենք հետաքրքիր, բավականին հետաքրքիր զրույց հայի տեսակի համար առհասարակ եւ քննարկում ենք նրա գործունեությունը, Ստեփան Փարթամյանի գործունեությունը եւ իհարկե նաեւ գալիք գործունեությունը, որովհետեւ նա երկու ամսից արդեն կտեղափոխվի Հայաստան եւ կշարունակի իր գործունեությունը։ Ստեփան, մենք խոսում էինք մտածելակերպի վերաբերյալ, մենք խոսում էինք այն նյութերի վերաբերյալ, որոնք որ առաջին հայացքից կարող է թվան որպես վիրավորանք, բայց
Գիտեք, ես մի բան հիշեցի, որ իմ հայրս, երբ որ ես փոքր էի դեռ, իր ընկերներին մեր հարևանային Հայաստան, օրինակ կար հանրային ընդհանուր, ասենք, դաստիարակություն, էլի, որ եթե դու սխալ բան անեիր, այդ կողքի հարևանի մարդն էլ կարող է մի հատ ապտակեր քեզ, ասել քեզ մի հատ կարգին պահի եւ այլն։ Եվ իմ մեջ դա մտածեր, որ ասում էր, որ այն ձեռքը, որ քեզ ապտակի, որ դու դաստիարակվես դրանից, դու պետք է հետո այդ ձեռքը համբյուրես, երբ որ կյանքումդ մի բանի հասնես, որտեղ նայա քեզ։ Այսինքն պետք է հասկանաս, որ դա թշնամանքով չի քեզ ապտակում, դա քո սխալը ուղղելու համար է անում։ Այսինքն հիմա նույն վերաբերմունքը ես չեմ ուզում, որ մարդիկ սա վերագրեն, ասեն, ինչ որ այդ նույն ապտակի, բայց գիտեք, էությունները կան, որոնք չեն փոխվում։ Այսինքն քեզ համար էլ հաճելի չի խոսել մի բան, որը որ, այո, ես քեզ իմանալով, այսինքն որ հումորի մեծ զգացում ունես, հաճույքը եւ ցավին, ցավ է, որ կներգրացնեմ, բայց ճշմարտություն մը գա։ Ես ճշմարտության գոհն եմ, Աստված գոյություն ունի ինձ համար, ճշմարտություն է։ Հիմա թիմացիները սպասում են, որ մեռնին եւ հետո Աստուծո կողմի դերթան, իրենց համար ճշմարտություն ադիգա։ Ես հարկում եմ իրենց ադիգա։ Այո։ Միաժամանակ գադակ եմ անում իմ իրավունքս ադիգա անելու։ Մենք հայերս ասում ենք, մենք աշխարհամենախելացիներն ենք, բայց եկեք իսկապես նստենք եւ նայենք այսօր։ Մեր հայրենիքը, մեր սպիրկ հասկացողությունը, այս ծրագրի անունն է, չէ՞։ Սպիրկի մեջ փարքավաճեցինք, հայրենիքի մեջ դարբեր տեսակի փարքավաճեցինք, հանգարձակի հայրենիքը ազատվավ սովետական իր այդ բռնադիրական իրավիճակից։ Գործընծուցինք բոլոր վերին խավը։ Այսօր Հայաստանի մեջ շատ քիչ մտավորականություն գոյություն ունի, որը ստեղծագործում է։ Սպիրկի բարակային ասեցինք, որ Հայաստանն է աղբյուրը լույսի, բայց բացահայտեցա, որ Հայաստանն է աղբյուրը, չէ լույսի, ահավասիկ սպիրկի տարածքին տեսնում ենք, ինչպես մարդիկ իրենց գենցաղային ապրելակերպով ինչ են կատարում։ Մարդիկ ինձ ասում են, թուն Հայաստանցիոն շատ է ստպնում։ Ասում եմ, եթե իմ ծրագիրս 70-ական թվականներին լար, ես այդ ժամանակ իրանահայերու եւ իրաքահայերու գտպնայի, քանի որ չդեսները իրենք էին։ 80-ական թվականներուն չդեսները լիբանահայերը եւ սուրիահայերն էին, ամերիկայի գողները։ Ինչն են, որ 90-ական թվական Հայաստանի անկախությունից հետո չդեսներու հավաքածուն Հայաստանին եկած հայերն են։ Եվ ցավով գարդահայտվում, քանի որ եւ որ տեսնում ես, որ երրորդ երկրի չափանիշով դքիդությունը դիրաբերում, Թուն կարող է երկրակունտի ամենահզոր քրողին քիրքերը ամեն գարտած, ես չեմ գարտածած, բայց գենցաղային գրթություն ունիս։ Իմ ծրագիրը սա գենցաղային գրթության մասն է։ Քանի ես 81 թվականն եմ, որ Ամերիկա եկա, ես ամենաքեդն էի։ Ես այսօր ասում եմ, ես փամը չեմ գիտեր։ Ես օրը օր գսովորում եմ։ Ապրում եմ եւ սովորում եմ։ Եվ սովորում եմ։ Մեր հայերի մեջ այդ մեծ հարցը կա, որ մենք ամեն ինչ գիտենք։ Բայց չէ, մենք ոչինչ գիտենք։ Եթե այսօր երկրակունտին դերը մենք չենք, ուրեմն մենք ցախողած ենք իբր ժողովուրդ, մենք ցախողած ենք իբր ազգ։ Հայաստանը անգախ է։ Տեսնում ենք այսօր իրավիճակը ինչ է։ Ավելի շատ մարդ Հայաստանը լքեց, եկավ անկախության ժամանակ, քան թե սովետական միության ժամանակ։ Ուրեմն մի սխալ բան մը գա։ Ընտունինք սխալը, որ բարելավենք այդ մեկը, եւ այդ պատճառով այս փոլոր հիմա ապրիլի 24-ին պիտի հավաքվին, դեմը 40,000 հոգիով պիտի հավաքվին, դեմը 15,000 հոգիով պիտի հավաքվին, երբ ասենք մենք միասնական ենք, ոչ բաժնված քաղտոջախ է։ Այո։ Այսինքն ես շատ լավ գիտեմ աս քաղտոջախի մեջ բաժանումները։ Եթե գաղափարախոսության, ուրեմն գաղափարախոսությամբ շարժվի էս ամեն ինչը, ուրեմն չի լինի մրցակցություն կազմակերպությունների միջև, թե ով կազմակերպեցու մոտ էր այդ 40,000-ը, որտեղ էր 15-ը, որտեղ դա կսակնի արդեն ազգային շարժում։ Իմ կողմից ավելի շատ մարդ ցույցի ելավ, քան թե կուկովը։ Այսինքն կդառնա դա ազգային շարժում, երբ որ դա դառնա ազգային շարժում, մենք կսկսենք ազգային արժեքները գնահատել, բայց երբ որ մեր անկախության տարիներին մեզ մոտ մեր ունեցած ձեռքբերած մշակույթը դարձավ զոհը շո բիզնեսի, մենք կորցրեցինք մշակույթը։ Իհարկե, ճշմարտությունը այսօր բացահայտ է։ Հայաստանին ելած բոլոր մշակութային դվյալները ազերբայջանցին, թուրքին,
բարսիգին, արապին, մշակույթն է, որ գներգացեն, քանի որ արագ դրամ աշխատելու եմ, մարդը ուզում է նստի իր խմիչկը խմած ժամանակը, գամ մուղամը մտի գնե, ազրբեջանական, թուրքական, բարսկական, իսկ եթե Հայաստանի մեջ այսօր 60 հայ երիտասարդություն կա, որ իսկական հայկական քերչական երաշտությունը գներգացեն, ես չեմ ասել, որ այդ վիճակի մեջ պետք է մնան, պետք է փարելավվի, չէ՞, բայց ճշմարտը բար այսօր մարդը, եթե Թուրքը ազերբեջանցին երկմը ստեղծած է եւ ամենուն հաջելի գուկա, հանգարձակային հետո գսենք սահմաններ չկա, չէ, երաշխության մեջ, մշակույթի մեջ է սահմաններ գոյություն ունի։ Երբ որ մենք մեզ պատկերացնենք, որ մենք հայկական լեռնաշխարից ենք եւ ոչ թե կովկասցի ենք, մենք արդեն կսկսենք դրանից հեռանալ, բայց երբ որ մեզ անուններ են տալիս եւ այդ անունները սեփականացնում ենք, կարելի է նկատ դադագնել մարդը չգանան։ Հենց որ մարդիկ կարծում են, որ իրենք կովկասցի են, ուրեմն ամեն գովի ժառանգորդ են իրենք։ Հիմա դե մենք կովկասցի չենք, եղբայր։ Մենք հայկական բարձրավանդակի ժողովուրդ ենք։ Armenian Highland։ Այո, բայց այսօր Հայաստանի մեջ նա մարդիկ չեն գերադիգա, այս փրկի մեջ նա չեն գերա։ Միան թե գիտեմ ապրի 24-ին պետք է բայեկար մինչև վերջ պորանդ։ Կամ թունքիրես, որ աշխարհի ամենախելացի ազգը հայերն են։ Եթե աշխարհի ամենախելացի ազգը, ասա չէ, չգիտեմ, այդ գիրքը ես եմ հրատարակել եւ բերել եմ, հավաքել եմ բոլոր միտեղ։ Այո, գիտեմ, որ չկա։ Չկա, ուրիշ գիրք չկա։ Եվ հենց ադիգա է, քանի որ ես հայի ուսումնասիրած եմ, ես միշտ ասում եմ, որ PhD ունիմ հային դեսագը հասկանալու։ Ո՞ն մեկ դեղ արդիդրոսը մեկը չի գնում նա դեռ, բացի ես։ Քանի որ իմ ցանկի ճանապարհին ես ուսումնասիրած եմ Հայաստանցու մտածելակերպը, Լիբանանցու մտածելակերպը, Սուրիացի եւ ասենք որ գասեմ, հայերի մտածելակերպը, ոչ թե այդ բնագիչներին։ Իհարկե։ Ճշմարտությունն անի, որ մարդիկ կճղայնանան ինձ մե, վնաս չունի։ Եվ որ իրենք կճղայնանան, իրենց փոլոր մարմինի ուղեղի դվյալները կդգարանա։ Հենց որ դգարանա, ես անուղագի օրեն իրենց միտքի մեջ ասկային դվյալի առավելությունն եմ զդեղում, որ մեկ օրեն երկու տարի են կամ 15 տարի են։ Իսկ եթե մեկը դիմացած սպիտելը, որ ինձի ձեզ է, քանի որ ես հայերին դեմ եմ խոսում, նույն իրավիճակն է, որ այսօր եթե զինվորը սահմանը գեցած է եւ հերոյ են գտնա ազերբեջանցին խփե այդ զինվորին, մենք սփյուռքի մեջ մշակույթի զինվորներս պատրաստ ենք ադիգա ընդունելու հայի ցերկով։ Գիտեք, եթե անուններ տալով լինի օրինակի համար, ասենք եթե ասես, ես օրինակ ներկայ եմ եղել Ford Amphitheatron-ում մի հատ բանի, որ համերգի, որտեղ որ 300-երը Հովանես Շաբազյան, Գագիկ Բադալյան եւ Արմեն Մովսիսյան 19 տարեկան էին, 20 տարեկան չէին։ Այսինքն այս երիտասարդները, փայլուն երիտասարդներ, փայլուն երկիչներ։ Բայց այդ երիտասարդները զբաղվում էին այլ գործով, որովհետև հացի խնդիր կա, չէ՞, ի վերջո ստեղ էս երկրում լուծելու։ Եվ ով է այդ երիտասարդներին բարձրացրել այդ տեսակ մի հատ գեղեցիկ բեմ, որտեվ իսկապես Գենտանի երաշտությամբ, 28 հոգինուց Գենտանի, որ այն ժամանակ նվագախումբ էր, օտարազգեր էին նվագողները, աղջիկները բանը կանոնով, բանով $25 էր մուտքը։ Իսկ Հայաստանին գալիս էին այդ ժամանակ մակուր հայրենը ասեն, ֆանագրամա էին տնում, $175, $150, ասում էին դոմսակները, եւ մեր ասկը դքեդորեն, վայ Հայաստանեն եկան, եւ տան իրենց օկտագարը լան։ Իսկ Գագիկը, Հովաննեսը եւ Արմենը նույն Հայաստանեն եկած դղատներն էին, որ այստեղ հաստատված էին, բայց արդեն մեր մտածելակերպը, որ Հայաստանի միան թե լավը գուկա, ահա վասիկ 20 տարվա ընթացքին բացահայտեցա, որ մեր ասկի այսօրվա մշակույթը աղբի մշակույթ դարձած է։ Մարդիկ չայնանան աս խոսքին։ Այո, թող ցույց տան ինձի հայկական մշակույթի, երկարվեստի, բարարվեստի եւ քրագանության։ Ուրեմն մեր նոր ստեղծագործողները, ուրեմն մեր նորերը, որ հաջորդ 50 տարվա մեջ պիտի ཐարնան մեր ասկի բադիվը։ 50 տարի առաջվա, որ ասում էին գրաբիզ երկիչ է, այսօր դարձած է մեր ասկի օրինալի և մշակույթ ներկայացած թրքական, արաբական, բարսկական, հունական երկերով։ Ստեփան, եթե նայենք մենք Ռուբեն Մաթևոսյանին, մենք բնականա բոլորս ընդունում ենք, որ նա հայ երկի փառավոր կատարող եւ հայ երկի ասպետ կարելի։ Հապես միևնի վաղը, չէ՞։ Այո, բայց Ռուբեն Մաթևոսյանի ամենասիրված երկերից մեկը ունի մոտավորապես 140,000 view YouTube-ի վրա։ 140,000։ Այնինչ Դրիկ Խճոն, որ Հայաստանում փողոցում կանգնած երգում է։ Այո։ 700,000-ից ավել view ունի։ Այո։ Ես վստահ եմ, որ Դրիկ Խճոյին Չինաստանում կամ եսին որտեղ չեն լսում, որտեղ մեծ քանակությամբ ժողովուրդ կա, նորից հայերն են լսում։ Ինչ եմ ուզում ասեմ, դա կարող է հումորի համար արվում կամ ինչ որ, բայց գիտեք, ստեղ ցավ կա այս ամենի չի մեջ։ Ցավը այն է, որ մենք եթե չենք կարողանում գնահատել եւ ուզում ենք գնահատել մի բան, որը որ իսկապես գնահատանքի արժանի չպետք է լինի,
Այդտեղ մենք կորցնենք մի հատ կարևոր մի բան։ Իսկ այն բանը, որ պետքա գնահատանքի արժանին, օրինակի համար, եթե մեկը պետքա քեզ ասի վիրավորական խոսք, օրինակի համար վիրավորական խոսք, բայց ինքը չի մանա նույնիսկ, որ դու, եթե ինքը աշխարի վրա գնա որևէ տեղ, ես քո ափով կարա գտնի մի բան, կամ որ դու պետքա իրան այդ դուխը տաս, որ գիտես ինչ, թուրքը քեզի չի կարացել կոտորի, ախպեր ջան, այսօր դու ստեղծել ես աշխարի վրա, որ գնան նկարվեն, քո ստեղծածնա, այսօր որ գնան տրաֆիկի մեջ կանգնած են, ասումա վա ինչ լավա, որ է stick shift չի իմ ավտոն, այլ automatic transmission-ը, դա էլ է հայ ստեղծածը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այդ բոլորը, եւ դու ես էդի տալիս ես մարդկանց, ասում ես նայեք, մի վախեցեք, ախպեր ջան, մի վախեցեք, դուք այդ կործանված, այդ կոտորված, այդ ազգետի հարգեք հիշատակը ձեր պապերի, բայց նաև ավելի բարձր գնահատեք ձեր դիրքերը, որ այսօր դուք կարողացել եք հաղթեք եւ ապրեք եւ հաղթարեք եւ ուժ ունեցեք դրանով նոր բարձրություն հասնելու։ Հայերը սիրում են, որ խապես իրենց։ Օրինակի համար Լոս Անջելեսի Ամերիկայի տարածքին մեկ հատ երկարվեստի մրցույթ մգա, որ անունը Grammys-ը։ Եթե դուն Grammys-ին Բարքեվը ստացար, մաքուր այնը, ավորդը ստացար, ուրեմն դու միջազգային շապանի շոու մարդ ես։ Ատկե անտին, ինչ որ Բարքեվը ստացար, որ աստեղ են գավնես կերտաս Հայաստան, ամեն մարդու գծես, ամերիկացիները ինձի բարքեվադրեցին։ Եթե Grammy-ին չեն մնացած ամենը, թունա գրնաս Բարքեվի մրցույթ հայտարարել, ես է գրնամ հայտարարել։ Բայց երրորդ տասակարգի երկիր Հայաստանը, մարդիկ ասում, ամերիկայի մեջից նա ինչ Բարքեվը ստացած աս երկի, ինչ երկով Բարքեվը ստացած թուրքական ազերբայջանական երկով։ Մենք այդ օրը հասած ենք, որ մենք այսօր ըստրուգի հոգեբանությամբ ուզում ենք աշխարհի մշակույթ ներգրավել։ 700 տարի առաջ, 300 տարի առաջ կարող էր անել, քանի որ Հայաստանին, այսինքն Երևանի մինչև Անկարա երթալը գավնել քեզի 2 ամիս հեշի վրա։ Իսկ այսօր, երբ որ ցուն ստեղծագործում է, ասում է, սա իմ ստեղծագործությունն է, հենց նույն Եկվարյանին կարող ես YouTube-ի մեջ եգամ շիզամով քեզի ասել, որ այդ երկը որուն թրկերեն բակ ում երկն է։ Ում երկն է։ Ժամանակները փոխված են, բայց հետո մենք նստում ենք եւ կարուն, կարուն, կարուն է, սիրուն, սիրուն, սիրուն է։ Սպիրկի դարածքին այդ երկը ամենահզոր երկն էր։ Հիմա նորեն, բայց ամեն մարդ չի գիտեր, որ այդ ազերբայջանցի երկչուհի 1960-ական թվականներու մաքուր ազերբայջանական երկ մնե, որ հայերը թարգմանած են։ Իսկ այսօր հբարդությամբ իմ զավակից միցեմ, որ քնա հայերեն մտի գրե կարուն, կարուն, կարուն է, սիրուն, սիրուն, սիրուն է։ Գամ մի քնա, մի քնա, մի քնա։ Այո, սուպերսակոն ես իրեն անունից ասած եմ, ամենա լավ բանը որ արած է, երկրակունտի 120 միլիոն հոգիներին հայերեն մի քնա, մի քնա բառը սովորեցուցած է, բայց թրքական մեղեթի իդագը։ Ուրեմն մենք այսօր ասենք լսեցի, ասինչ տեղի, ասինչ տեղի քերեցկուին հայուհի է։ Եվ ստեփանում է ազգը, ուրեմն ունի այդքան հանճարեղ մարդիկ, չէ՞, բայց մենք ճանաչված ենք այսօր աշխարհում Երդաշանի հետույքով։ Okay, եթե դրանով ենք։ Եվ Ստեփան Պարտամյանի գիսամերկ ծրագրով։ Եվ թուրքը, թուրքը Ամերիկայում, որտեղ սա իհարկե մեծ պետություն է, հզոր մամուլ ունի եւ այլն, եւ այլն։ Ամբողջ ամերիկան հետևում է դոկտոր Օզի խոսքերը, դոկտոր Աս, դոկտոր Աս ասաց, էսի կեր, էսի խմի, էսի քայլի, էսի սենց արանը չէ եւալ։ Մեր ազգի մանով, որ ասենք տվել ենք աշխարհին այդ ամեն ինչերը, այդ գիտությունները եւ այլ նորարարությունները, գյուտարությունները եւ այլն, մեզ չգիտեն դրանով, բացարձակապես։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք այդ ճանաչման մասին, տեսեք ինչքան հետաքրքիր պրոպագանդա է այնտեղ արվել, որ Մեհմեդ Օզը, դոկտոր Ասը դարձել են, այսինքն միջազգային, այսինքն իրանք այդ գյուտարար խելացի, որ իրանք պետքա հետևես, լսես, այդ ազգն են, մենք այն ազգն ենք, որ վատ ենք։ Մենք քրքրքրյան ունենք, չէ՞, մենք հբարդ ենք, մենք ազնավորով հբարդ ենք, բայց սրանց ուղությունը մեր ազգին, որ առաջ տանի ինչ եղած է, ոչ մի բան, քրքրքրյանն է մերավ, ազնավորն է մերավ, գմորցվին։ Այո, բայց եւ որ անցյալները մեկ ինձ ուղարկած էր Uber-ի վարորդը, իմ քիրքս իր ինքնաշարժի մեջ կբահե, օդար մարդիկ որ գնստին, ճանապարհը որ գերտան, քիրքը իրենց գտա որ գարտան այդ գեջ ժամվա ընթացքում։ Ես Uber չէ, բայց իմ օֆիսի մեջ է տվել եմ մարդկանց, բաժանում եմ, դուք ես արվում եք շատ գրքեր եմ բաժանում եմ։ Այո, բայց հարցը ասիկա է, մենք պետք է հբարդը լանք ոչ թե մեր ցեղասպանությամբ, քանի որ այսօր հայ ազգը հբարդ է իր ցեղասպանությամբ, երակույն տրոշակները, շաբիկները, արևդուրը որ կգադարվի, այդ օրը հբարդություն է դարիս մարդուն։ Մենք պետք է հբարդ լինենք, որ մենք երկրակունտի յուրահատուկ
DNA հասկացողության արյուն ունեցող մարդիկ ենք։ Իսկ այդ մեկը հասցնելու համար Ստեփան Պարտամյանը պետք է վիրավորի ասքին։ Պետք է վիրավորի եւ չի գնար ընդունիլ, որ Երևանից անտին ուրիշ քաղաք չի գա երկրակունտի վրա, որ քեղեցիկ է։ Այո։ Երևանի հրաբարագը քեղեցիկ է, բայց հրաբարագի ապագա շենքը դեռ բադահաց Հնդկաստանի մեջ ածկի ավելի լավ շենքեր կան։ Կփոխվի գոր, կփարի փոխվի գոր, բայց գույրորեն նայելու իմ գեդեսանը, Սերվի ժողովուրդ, ընդունիք մեր սխալը, որ նույն Հիսուս Քրիստոս իրենց ասած է։ Ընդունեցեք ձեր սխալը, որ ես ընդունիմ ձեզի իմ հորս հարստության մեջ, չէ՞։ Մենք հայերս մեր սխալները չենք ուզում ընդունել, քանի որ մենք միշտ չիդագենք։ Եվ այսօր թափարական Ամերիկայի մեջ, թափարական Լիբանանի մեջ, թափարական Սուրիո մեջ, ահա Վասիկ, Սուրիոյի պատերազմին նորեն քացին եկեղեցիներ քանդեցին, նորեն հիմա միլիոններ գծախսեն եկեղեցիներ գառուցելու, եւ օկուդը ինչ է։ Բայց եւ որ դարքան մնաց։ Բայց եւ որ 10000 սուրիահայ Հայաստան եկավ, ներքախտի ժամանակի նման օկուտ տվին Հայաստանին, որ այսօր Հայաստանի մատուցողը ասած այնո մուննաչի գալիս քեզի, եւ որ ինքը քեզի մատուցում է, ես ես ժամանակին ռեկտոր եղած եմ, հիմա մատուցող եմ։ Ստեփան, մեր ժամը ավարտվեց։ Քեզ մաղթում եմ առողջություն, գործերի թաջողություն եւ բարեկամությանը միան կարող եմ ասել։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ անգամ կրկին ուղիղ եթերում։ Մինչ այդ մնացեք բարյապ։